քո դերը ինչքանով որ կար, այդքանով դու ինձ թվում ա կատարեցիր, դրա համար ապրես։ Ինձ թվում ա այս քո երգը չէր, Արծրունը բոլորովին մեղավոր չի, որտեվ երգ ընտրել եմ ես ու տվել եմ ես, ինքը կատարողներ եւ շոուներ եմ համարում ստացված։ Արդեն ունենալով նաեւ գիտական ինչ որ ստատուս, դու միևնույնն ա պայքարում ես եւ ուզում ես ինչ որ բանին հասնես նաեւ երգեցողության մեջ։ Դե ինչ, վերիշեցինք բոլոր կատարումները, իսկ այժմ մինչ արդեն ամփոփել է քրկարկության արդյունքները, ես ուզում եմ մի քանի հարցալ ժյուրի անդամներին։ Եզրափակենք ոնց է։ Գարիկ, համերգի ժամանակ շատ ուզված էիր դու, որ բոլորը նկատում էին, հետո էլ, նույնիսկ եթե ես հետո հարցեն ինչ է շատ ուզված, միջև իմ այդ ուզմունքը կա, թե ինչ որ փոփոխվեց ելույթներից հետո կամ երեխաները ձրուցելուց հետո։ Ճիշտ ասած, ես մի քիչ ուրիշ աշկերով եմ նայում, դրա համար օրինակ ելույթից հետո իմ սիրտը մի քիչ տեղ ընկա, որտեղ կարծոմ երեխաները քան էլ վատ ելույթ ունեցան, բայց ես ասում եմ, ես ուրիշ աշկերով եմ նայում, ես այդ աշխատանքները տեսել եմ, կարող ուրիշ ձև գնահատեմ, բայց հերոսադիտողը, որ մի անգամ տեսավ ու տեսավ այն ինչ որ տեսավ, կարող ուրիշ որոշում կայացնի, Աստված չանի, բայց բացասական, դրա համար լարվածությունը ամեն դեպքում կա։ Շնորհակալություն, Գիսանե Պալյան։ Առաջին գալա համերգից հետո սպասելիքներն արդարացվեցին բոլոր, որոնք կային։ Իմ խմբի հետ կախված, ես կապված, ես կարող եմ ասել, որ երևի թե այո, երևի թե ավելի շատ բան չէի ակնկալում, այն մինիմումը, ինչ որ պետք էր, ես տեսա, ու մի քիչ դաժա ավելի շատ տեսա, քան մինիմումը, և ես ոչ միայն իմ խմբի մասին եմ ուզում ասել, այլ բոլոր ամբողջ համերգի մասին, ես կարծում եմ, որ համերգը ստացվեց և իսկապես տոներ հանդիսատեսի համար, այդքան։ Մայրա Գյուրջինյան, ինչ կանխատեսումներ կան, կանխազգացումներ կան։ Ոչ մի բան ես հիմա չեմ կարող գոշակեմ կամ մտածեմ, որովհետև երբեք չգիտես, թե տելեզրիցիլը ոնց, գիտես ինչ, իմ համար հիմա սա կարևոր չէ, թե ում համար ավելի շատ ձայն կտան, իմ համար կարևորը, որ մենք չորսով կարողանանք վերջում օբյեկտիվ լինենք։ Շատ լավ, Գլումով, մինչ ուղիղ եթերը մասնակիցների հետ զրուցել ես, դուխ տվել ես, կիսվել ես փորձով, որ հանկարծ ինչ-որ բան լինի, չնեղվեք հանկարծ։ Ամեն առաջի օրվանից եմ ասել դա, որ սա մրցույթ է և անգամ իմ համար կարևոր չի, ով է հաղթելու, չնայած ամեն մեկս երևի յուրաքանչյուրս եկել ենք հաղթելու համար, ավելի կարևորը մարդ մնաս և կարողանաս լավ բաներ քաղես ամեն ինչից, այսինքն անգամ պարտվելուց։ Այսօր ճիշտ ասած ուրիշ թեմաներից ենք խոսում երեխաների հետ, դուս թռնելու մասին ընդհանրապես մոռացել ենք, ոնց որ ամեն ինչ նորմալ է և պատրաստում ենք հաջորդ համերգին։ Այն օրը, որ հարցեր տալիս էր կոլեգաներիս, մտածեցի, որ կարող է ինչ-որ մեկը արդեն պակասի իրանցից, բայց դրա մասին չենք խոսացել և չենք։ Ոնց որ իսկապես անտեսեցինք այսօր այդ պաղը, ամենադաժան պաղը, մենք այսօր դրա մասին գրեթե չենք մտածում ընդհանրապես։ Որտեղ ինֆարկտային վիճակա հիմա կատարվում ընդեղ ամեն դեպքում դրա մասին։ Լավ, եւ վերջին հարցը, բոլորդ կպատասխանեք այդ հարցին, երեկվա գալա համերգից հետո ամփոփվեց դիտեցիք եթերով, ինչ ամենաթույլ մասնակիցը, կարող եք նշել, ով էր ամենաթույլ մասնակիցը ձեզ։ Ով պետք է պատասխանի։ Դուք բոլորը ձեզ համար ամենաթույլ մասնակիցը։ Չէ, ես ամառական չեմ հիշում, որովհետև հերթականությունը չեմ հիշում, բայց հիշում եմ, որ կոնկրետ դիտողություններ հենց նկատեցին, միանգամից արել եմ, ու ում դիտողություն եմ արել, հենց այդ մինուսի հաշվին էլ ինձ թվում է, որ մնացածից թույլ էին։ Կոնկրետ չեմ հիշում եմ արել, բայց հիշում եմ արդիկում դիտողություն արել եմ։ Գիսանե Պալյան։ Իմ համար մի քանի թույլ մասնակիցներ կային, բայց ինձ թվում է, որ ամենաթույլը կոնկրետ այս համերգին Վահեն էր, Ալեքսանյան։ Վայ Ալեքսանյան, շատ լավ, Նայրա Գյուրջինյան, լսում եմ։ Գիտես ինչ, մի քիչ մի փոքր բարդ է հիմա կոնկրետ ինչ-որ անուն տալ, որտեվ շատերի մոտ կար ինչ-որ ոչ շատ որակով ստացված արդեն համար, կամ ինչ-որ ձայնային առումով շատերն են ինչ-որ ֆալշեր անում, և այլն, ընտանացում ոչ ճիշտ եկեցողություն,
բայց կար մի մասնակից, որի ձայնը ես ընդհանրապես չլսեցի, դա Նելի Խոսրոսյանն էր, դոյս ինքը կասենց տերմին ֆարսիրույթ զվուկ, ինքը իրա ձայնով չեր երկում, մի գուցե երկրորդ համերգին ինքը արդեն կփորձի իրա ձայնով երգել, այդ դեպքում արդեն հստակ կարամ ասեմ այո թե ոչ, իսկ այսօր ինքը իմ համար մի փոքր անհասկանալի էր։ Շատ լավ, Իգոր Գլումով։ Իմ համար ամենաթույլն էր այս համերգի ընթացքում նորից Նելի Խոսրովյանը։ Նելի Խոսրովյանը։ Ավելացնելու բան կա թե այդքան։ Չէ, արդեն ամեն ինչ ասվել է, համերգի վախտեր ենք ասում։ Գիսան, ձեր երիտասարդ ժամանակ, աճիշտ Նելի երիտասարդ ժամանակ դուք ասացիք, որ Նելին արեց մաքսիմալ ինչ հնարավոր է։ Տվյալ դեպքում համամիտ եք Գլումովի ասացի հետ։ Ես համամիտ եմ, որ թերացումներ կար եւ ոչ միայն Նելիի ելույթի մեջ, բայց ես կարծում եմ, որ տվյալ այս համերգի համար ինքը արեց իր մաքսիմումը, որովհետեւ համեմատած մասնակիցների հետ, որոնք կարելի ասել ամբողջ գիտակցական կյանքում պարապել են, վոկալով են զբաղվել, Նելին զբաղվել է վոկալով ընդամենը 1-2 ամիս, եւ դա հաշվի առնելով ես կարծում եմ, որ ինչու՞ չունեմ։ Մենք համարյատե պրոյեկտում չունենք սենց մարդ, որը զբաղվել է ամբողջ կյանքում վակալով, չունենք, բացի Եվայից երևի։ Քո մասնակցից, Եվայից, բոլոր մասնակիցները, իրանք ոչ մեկ չունեն մասնակցած վոկալ։ Մինչ դուք քննարկում եք եւ որոշում եք, ես այժմ ուզում եմ, որպեսզի հայտարարենք մենք Գովա Շանթի եթերում, որից հետո կվերադառնանք։ Դուք դիտում եք X Factor հեռուստաշոուն Շանթի եթերում եւ այսօր մենք ամփոփելու ենք քվեարկության արդյունքները։ Ով է այն մասնակիցը, որ դուրս է մնալու այսօր նախագծից, մենք իմանանք դրա մասին քիչ հետո, իսկ այժմ ես ուզում եմ բեմ հրավիրել բոլոր մասնակիցներին։ Եվ այսպես, տղաներ, Արծրուն Խանգելցյան, Արթուր Ալեք Ոսպեկյան, Վահե Ալեքսանյան, խմբեր, PS Gigabit Mars On, 25-ից բարձր, Եվա Սուճյան, Վրեժ Կիրակոսյան, Նելի Խոսրովյան, աղջիկներ, Նելի Ղազարյան, Սրկուի Սարգսյան, Արմինե Քոչարյան, նրանք 12-ն են, բայց շատ շուտով նրանցից մեկը կամ ինչ-որ խումբ կլքի նախագիծը, ովքեր չեն արդարացրել հեռուստադիտողի սպասելիքները, մենք կիմանանք շատ շուտով։ Սա X Factor հեռուստաշոուն է, որտեղ մենք որոշում ենք, թե ով է մնալու նախագծում, իսկ ով է լքելու նախագիծը։ Սիրելի մասնակիցներ, այժմ ես կտամ անուններ, եվ եթե դուք լսեք ձեր անունը, դուք մնացել եք նախագծում իրեն։ Եվ այսպես, Արծրուն Խանգելցյան, մարդ կա, որ մտածում է, որ ինքը հաջորդն է գնացողներից։ 11 հոգի եք, ինձ թվում է շատ-շատ էր, դեռ պետք է գնան։ Ո՞վ է գնալու հիմա։ Ո՞վ է վստա։ Խմբեր ինչ անդրադարձ են, ինչ որ, հա, այս կողմի վրա կանգնած։
մնում եք, թե գնում եք։ Մարսոն! Ոնց այս, ներվային վիճակը լավնա, չէ։ Հենց գլխացավ առաջանա, ասեք։ Արդեն սկսվել է գլխացավը։ Ով է հաջորդ գնացողը։ Էլ մարդ չկա, որ ձեր բարձրացնեմ։ Արտուրը ստենց չոր բաներ անում։ Սուջյան Եվա։ Հաջորդ մասնակիցը, որը կմնա նախագծում դեր և կշարունակի իր պայքարը X-Factor հեռուստաշոյում, ուրախ դուրս կգա այս դռներից, չի մնաստեղ և չի ներվայնանա, չի մտածի ես ինչի արամս ես ձգում, զզվացրեց արդեն, դա Սրբույս Սարգսյան։